մահափորձը այո շեղել է ուշադրություն։ Շեղել է կարևորագույն խնդիրներից, իսկ թե արդյոք դա մահափորձի պատվիրատուի պլանների մեջ կամ հաշվարկների մեջ մտել է, ես պատասխան չունեմ։ Ստեփան Սաֆարյանի կարծիքով Բարուր Հարիկյանի վրա կատարված մահափորձը ընտրական գործընթացը կանգնեցնելու միտում ունել, իսկ շարունակություն կուսակցության ընտրական գործընթացի ընդհատման հարցում շահագրգիռ չէր։ Չնայած այս անձնական մենք դեռ հնարավորություն չենք ունեցել բոլորը միասին քննարկելու, բայց համենայն դեպս մեր համար էական է, որ ընտրական գործընթացը շարունակվի օրինականության, սահմանադրության շրջանակներում և նաև նայեցեք մահափորձը ուշադրություն չշեղի կարևորագույն հարցերից։ Ռաֆի Հովանեսյանի նախընտրական շտաբի մամուլի խոսնակով Սեփ Խուրշուդյանի խոսքով իրենք հարգանքով են վերաբերում Հայրիկյանի որոշմանը ու առողջություն մաղթում նրան։ Անդրադառնալով Ռաֆի Հովանեսյանի նախընտրական ծրագրին, Սեփ Խուրշուդյանն ասաց, որ այն մշակվել է տարբեր ոլորտների մասնագետների օգնությամբ և Ստեփան Սաֆարյանը դրա համահեղինակներից մեկն է։ Այն հիմնականում հենված է այն ծրագրի վրա, որը հրապարակվել է 12 թվականի մայիսի 6-ի նախորեին, այսինքն խորհրդանական ընտրությունների նախաշեմին։ Այսինքն տրամաբանությունը ծրագրի համապատասխանում է այդ կուսակցության, ժառանգություն կուսակցության նախընտրական ծրագրին, սակայն այստեղ կան իհարկե որոշ փոփոխություններ, և այդ փոփոխությունները կապված է թե այս մի տարվա մեջ տեղի ունեցած զարգացումների հետ, մասնավորապես նաև սեպտեմբերի 21-ին պարոն Վանյանի ծրագրային և կոնցեպտուալ ելույթից բխող դրույթների հետ կապված փոփոխություններ են մտցվել, թե արտաքին քաղաքական մասով, թե ռազմական և թե նաև տնտեսական բլոկում։ Խոսելով ոստիկանության, նախագահի թեկնածուների ցանկության դեպքում ուղեկցող ծառայակիցներ դրամադրելու հարցի մասին Խուրշուդյանն ընդգծեց, որ վտանգի առկայության դեպքում պատրաստ են քննարկել այդ հարցը։ Նրանք ակնկալում են, որ թեկնածուների կյանքին վտանգ սպառնալու դեպքում ոստիկանությունը տեղյակ պահի, իսկ վտանգ լինելու դեպքում հարցը լրջորեն կքննարկվի Ռաֆի Հովանեսյանի նախընտրական շտաբում։